Պատկերացրեք, որ վաղ առավոտյան դուք ստանում եք զանգ ձեր քրոջ հեռախոսահամարից։ Երբ պատասխանում եք զանգին, զանգահարողը ձեր քույրը չէ, այլ ոստիկան, ով հայտնում է, որ 2 ժամ առաջ ձեր քույրը սպանվել է ամուսնու ծեծի արդյունքում։ Նրա 2 երեխաները գտնվում են հարևանի տանը և ձեզ խնդրում են շտապ մոտենալ։ Հավանաբար կմտածեք, որ սա ձեզ հետ երբեք չի կարող տեղի ունենալ, որ սա ձեր քրոջ հետ երբեք չի կարող տեղի ունենալ։ Բայց 41-ամյա Արամը այն եղբայրն էր, ով ստացավ այդ զանգը։ Քրիստինեն Արամի քույրն էր, ով բռնության էր ենթարկվում ամուսնության ընթացքում։ Հերթական միջադեպից հետո ամուսինը բռունցքներով, այնուհետև աթոռով բազմաթիվ հարվածներ էր հասցրել Քրիստինեի գլխին և մարմնին։ 28-ամյա Քրիստինեն գիտակցության այդպես էլ չգալով մահացել էր հիվանդանոցի ճանապարհին։ Դեպքից օրեր անց ես հանդիպեցի Քրիստինեի հորը և եղբորը, որպեսզի առաջարկեմ մեր կազմակերպության ծառայությունները։ Երբեք չեմ մոռանա նրանց հայացքները, որոնց մեջ այնքան մեղքի զգացում, այնքան հուսահատություն կար։ Նրանք անդադ կրկնում էին, որ Քրիստինեին հնարավոր էր փրկել, եթե ժամանակին հասկանային, որ աղջկա առաջ հայրական տան դուռը փակելով և ասելով ամուսնացել ես հարմարվի, բռնությունը Քրիստինեի ընտանիքում չէր դադարի։ Քրիստինեի սպանությունից արդեն անցել է 4 տարի։ Արամն է մեծացնում Քրիստինեի երեխաներին։ Նա ասում է, որ այդպես էլ համարձակություն ձեռք չի բերել ասելու, թե ինչից է մահացել իրենց մայրը։ Նա ասում է, որ Քրիստինեն մահացել է հենց իրենց անտարբերության պատճառով։ Ամեն տարի Հայաստանում շուրջ 10 կին սպանվում է ամուսնու, նախկին ամուսնու և զուգընկերոջ կողմից, որի արդյունքում շուրջ 30 երեխա մնում է առանց ծնողական խնամքի։ Դեպքերի մեծամասնությունում հարազատները, համայնքը, անգամ ոստիկանությունը տեղեկացված են լինում բռնության դրսևորումների մասին, սակայն ոչինչ չեն անում այն կանխելու համար։ Երկար տարիներ Հայաստանում չի եղել օրենք, որը կպաշտպաներ և կաջակցեր ընտանեկան բռնության ենթարկված անձանց, չեն եղել պետական աջակցության ծրագրեր։ Տարիներ շարունակ հասարակական կազմակերպությունները միայնակ են պայքարել ընտանեկան բռնության երևույթի դեմ, տրամադրել ապաստարան, օգնող ծառայություններ, աջակցել կանանց պայքարելու ընտանեկան բռնության փակ շղթայի դեմ։ Շատերի համար այս ծառայությունները եղել են օրհասական։ Երբ ես աշխատում էի ընտանեկան բռնության ենթարկված կանանց հետ որպես սոցիալական աշխատող, հաճախ էի հարցնում, թե ինչու դեպքից 5, 10, 20 տարի հետո կինը որոշեց խոսել բռնության մասին, որոշեց կոտրել բռնության շղթան։ Հարցս ամենևին մեղադրական նպատակ չէր հետապնդում, սակայն նաև որպես հետազոտող փորձում էի հասկանալ, թե որն է այն խթանը, այն վերջին կաթիլը, որ ստիպում է կնոջը 20 տարի ապրել բռնության մեջ, այնուհետև գալիս է մի օր, երբ կինը այլևս չի հանդուրժում։ Գիտեք, նրանցից շատերը ինչ էին ինձ պատասխանում։ Ասում էին, գիտես Աննա, այս վերջին դեպքից հետո ռեալ վախեցա, որ կսպանվեմ։ Ընտանեկան բռնության և մահվան սահմանը շատ նուրբ է և փխրուն։ 2010 թվականի հոկտեմբերի 1-ին Մասիսում 20-ամյա Զարուհի Պետրոսյանը սպանվեց ամուսնու դաժան ծեծի արդյունքում։ Զարուհին ընտանեկան բռնության էր ենթարկվում ամուսնության առաջին իսկ օրվանից։ Զարուհու ամուսինը դատապարտվեց 10 տարի ազատազրկման, նա ուներ 1 մանկահասակ երեխա։ Զարուհու դեպքը կնասպանության առաջին դեպքը չէր Հայաստանում, սակայն առաջինն էր, որ լայն լուսաբանում ստացավ։ Զարուհու դեպքից հետո մի շարք հասարակական կազմակերպություններ, իրավապաշտպաններ համախմբվեցին և սկսեցին պահանջել պետությունից աջակցել և պաշտպանել ընտանեկան բռնության ենթարկված անձանց։ Մասնագիտական համայնքը, բռնությունը վերապրած կանայք պահանջում էին պետությունից ընդունել ընտանեկան բռնության մասին օրենք։
Զարուհու սպանությունից միայն 7 տարի անց ազգային ժողովն ընդունեց ընտանեկան բռնության մասին օրենքը, որը բազմաթիվ շահարկումների եւ մանիպուլյացիաների ենթարկվեց այսպես կոչված ազգայնական խմբերի կողմից։ Օրենքի ընդունումից ամիսներ առաջ այս խմբերը թիրախավորեցին այն հասարակական կազմակերպություններին եւ մասնագետներին, ովքեր տարիներ շարունակ աջակցել են հարյուրավոր կանանց եւ երեխաների։ Թիրախավորեցին միայն այն բանի համար, որ պահանջում էին ընդունել օրենք։ Այնուամենայնիվ 2017-ին օրենքը ընդունվեց, որը շատ կարևոր մեխանիզմներ տրամադրեց այն կազմակերպություններին, որոնք աշխատում են այս ոլորտում։ Սակայն, ցավոք, օրենքի ընդունումից հետո դեռ շատ եւ նոր կնասպանության դեպքեր արձանագրվեցին։ Ամեն տարի կանայք սպանվում են, որովհետեւ հարևանը, ոստիկանը, բժիշկը, ուսուցիչը պատշաճ կերպով չեն արձագանքում այս դեպքերին, որովհետեւ հարևանը մտածում է, իմ ինչ գործն է, ինչի պետք է ես խառնվեմ։ Ոստիկանը մտածում է, այս անգամ հաստատ կհաշտվեն, վեր ուղակի նախազգուշացնեմ բռնարարին։ Բժիշկը աչք է փակում կնոջ մարմնի բազմաթիվ կապտուկների վրա, որոնք վերջինս խնամքով փորձում է թաքցնել։ Ուսուցիչը չի նկատում երեխաների հոգեվիճակը, ովքեր հերթական բռնության դեպքից հետո գալիս են դպրոց։ Ընտանեկան բռնությունը հաճախ են համեմատում փակ շղթայի հետ։ Ինչպես ցանկացած փակ, կարծր բան, շատ կարևոր է, որ ինչ-որ մեկը օգնի այն կոտրել։ Կան կանայք, ովքեր կարողանում են կոտրել ընտանեկան բռնության շղթան, կան կանայք, ում պետք է մեկ ձեռք օգնություն դա անելու համար։ Կան կանայք, ովքեր կոտրում են բռնության շղթան, այնուհետև վախենալով հասարակական պարսավանքից, երեխաներին կորցնելու վտանգից, տնտեսական դժվարություններից, նորից վերադառնում են բռնության շղթայի մեջ։ Իսկ կան կանայք, ովքեր այդպես էլ երբեք չեն կոտրում ընտանեկան բռնության շղթան։ Ընտանեկան բռնության դեմ պայքարին ամեն տարի միանում են նոր կազմակերպություններ եւ անհատներ, որովհետեւ հասկանում են այս երևույթի էությունը, խորությունը եւ մասշտաբները, որովհետեւ հասկանում են, որ այո, օրենքը շատ կարևոր մեխանիզմ է, բայց այն դեռ բավարար չէ։ Մեզ պետք են շատ այլ գործողություններ եւս, ինչպես օրինակ պայքարել արմատացած գենդերային կարծրատիպերի դեմ, ուժեղացնել օգնող մասնագետներին, ովքեր ծառայություններ են մատուցում այս ոլորտում, ստեղծել աջակցության եւ պաշտպանության գործուն մեխանիզմներ։ Որքան դեռ Զարուհիներ, Քրիստինեներ եւ այլ կանանց կյանք պետք է արժանա մեր այն մտածողությունը, որ այս երևույթը բնորոշ չէ մեզ։ Որքան դեռ պետք է մտածենք, որ սրանք եզակի դեպքեր են։ Որքան դեռ ժողովրդական ասացվածքներ, ինչպես օրինակ մարդու ծեծած վարդի ծեծած կամ եթե ծեծում է ուրեմն սիրում է, պետք է կանխորոշիչ լինեն մեր, որպես քաղաքացի, մեկ այլ, թեկուզ անծանոթ կնոջը եւ երեխային օգնության ձեռք մեկնելու հարցում։ Ես իմ ամենօրյա աշխատանքում եմ հանդիպում կանանց, ովքեր վերապրում են ընտանեկան բռնությունը իրենց մարմնի վրա, ովքեր ենթարկվում են խոշտանգումների եւ անմարդկային վերաբերմունքի իրենց երեխաների աչքի առաջ, իրենց համար ամենաանվտանգ թվացող վայրում, տանը։ Ամեն օր դիմակայում են ընտանեկան բռնության փակ շղթային։ 2014 թվականին Հասմիկը այն կանանցից էր, ով մարտահրավեր նետեց նման մի փակ շղթային Ավանդական մարզում, Գեղարքունիքում, ճանաչված ընտանիքի հարս լինելով։ Հասմիկը ենթարկվում էր ընտանեկան բռնության ամուսնու կողմից պարբերաբար։ Հերթական միջադեպից հետո միայն հողաթափերով եւ տան հագուստով Հասմիկը փախավ տանից։ Մի ամբողջ գիշեր Հասմիկը թաքնվեց բաց տարածությունում եւ միայն առավոտյան կարողացավ գնալ հայրական տուն, որովհետեւ վախենում էր, որ գիշերը ամուսինը կարող է իրեն բռնել եւ հաշվեհարդար լինել։ Հասմիկի գործն անցավ տարբեր դատական ինստանցիաներով, սակայն նրա ամուսինը այդպես էլ չազատազրկվեց։
Հետագայում Հասմիկը նաև դիմեց կազմակերպության, որը աջակցեց իրեն երեխայի խնամքի վերականգնման, գործի քննության, դատավարության եւ այլ գործընթացներում։ Տարիներ անց, երբ Հասմիկն արդեն ինքնուրույն կյանք էր վարում, բռնարար ամուսնուց առանձին, Եվրոպական միության պատվիրակության կողմից ստացել էր խիզախ կին մրցանակը, ՄԱԿ-ը նրան ճանաչել էր տարվա լավագույն կին գործարար, ես հարցրեցի Հասմիկին, թե իր պատմության մեջ հատկապես ինչն է ազդել իր վրա։ Հասմիկը պատասխանեց, որ շատ տարբեր իրավիճակներ են եղել, երբ հասկացել է, որ էլ ուժ չունի շարունակելու, սակայն ամենից շատ ազդվել է դատավորի խոսքերից, ով հերթական դատական նիստի ժամանակ հարցրել է Հասմիկին, թե ինչու ավելի շուտ չես դիմել ոստիկանություն, միթե մի կտոր հացներ քեզ պահում բռնարարի կողքին։ Հասմիկը մի պահ լռում է, այնուհետև հուզված շարունակում։ Գուցե այո, կանանց բռնարարի կողքին պահում է վախը, անորոշությունը, տագնապը, գուցե մի կտոր հացը, երեխաներին կորցնելու վտանգը եւ այլ շատ պատճառներ։ Սակայն շատ կարևոր է, որ ցանկացած իրավիճակում լինի մեկը, ով պատրաստ է քեզ օգնել, ով պատրաստ է քեզ ասել, որ քո իրավիճակն էլ լուծում ունի։ Հասմիկի պատմությունը մեզ օգնում է հասկանալ, որ անգամ ամենապինդ, ամենակարծրացած շղթան հնարավոր է դեֆորմացնել եւ ի վերջո կոտրել։ Սակայն շատ կարևոր է, որ մեզանից յուրաքանչյուրը օգնի իրեն ծանոթ կամ անծանոթ կնոջը կոտրելու ընտանեկան բռնության շղթան։ Եկեք լինենք այդ մեկը, ով օգնեց Հասմիկին իր պատմության մեջ այլ կանանց կյանքերում։ Եկեք չլռենք, երբ ականատես ենք լինում ընտանեկան բռնության։ Հիշում եք Արամին, Քրիստինեի եղբորը։ Հիմա ավելի լավ եք պատկերացնում, թե ինչու է կարևոր արձագանքել անգամ մեկ դեպքին։ Մեզանից ոչ ոք ապահովագրված չէ, որ հենց մեր քույրը, մայրը, հարևանը, զարմուհին կարող է ենթարկվել ընտանեկան բռնության։ Սակայն կարևոր է հիշել, որ երբեմն հենց մեր արձագանքն է կանխորոշիչ լինում ընտանեկան բռնության շղթան կոտրելու կամ ամրապնդելու հարցում։